Ամերիկի շերտեբուլի շտատեպիս սախեմցիպոմ դիվանմա ջոն կերիմ կոնգրես Սոպլիոշի ադամիանի սուպլեբեպիս որիատաս ծամետիցլիս անգարիշի ծարոտ գինա, ռոմելից ասևի ասախավ Սակարթվելոշի արսեբուլ վիտարեպաս։ Դոկումենտիս մի խետվիտ օրիատաս ծամեցել Սակարթվելոշի սամիմ նիշնոլովանի պրոբլեմա իխո։ Սա պարլամենտու արջևունեբի շեմդեք ադգիլոբրիվ թյութմարթվելոբեպշի մասոբրիվատ կաղատավիսուպլես էրտիանի նացիոնալուրի մոձրավոբիս մոմխրեեբի։ Գայիզարդա ձալադոբա սեկսուալուրի ումցիրեսոբեպիս միմարդ։ Խելիսուպլեբամքի վերմուախերխա դամնաշավետա ադեկվատորի տաշճա։ Կարդա ամիսա սակմարիսատ արիխո դացուլի ռելիգիուրի ումցիրեսոբեպիս ուպլեբեպի։ Դոկումենտիս միխետվիտ շեմցիրդա ձալադոբա ծիխեեպշի։ Գայիզարդա մեդիիս դամուկի դեպլոբա թումցա խարվեզեպիր չեպա սազոգադոյբրիվ մաուցխեբելթան դակավշիրեպիտ։ Սախեմցիպո դեպարտամենտիս անգարիշի ասևէ մոխտա մասոբրիվի ռեյդեպիսաս տաբուլաս ժուրնալիստիս Գիորգի Սիխարուլիձիս չխրեկիսա դա սիտուիերի շեուրացխոպիս պակտի։ Դոկումենտչի աղնիշնուլիարում շինագան սակմետը սամինիստրոմ արգան մարտա թավիսի կմետեպիս աուցիլեբլոբա։ Տաբուլամ թավիսի ժուրնալիստի չխրեկա դա միստույ շեուրացխոպիս միխենեպա ուկանոնոտ միիչնիա։ Դոկումենտչի սավուբարիակ օպիլի մաղալչինոսնեպիս մաչորիս Վանո Մերաբիշվիլիս սակմեզե։ Երդիանմա նացիոնալուրմա մոձրավոբամ գաղակրիտիկա պարտիիս գեներալուրիմ դիվնիս Վանո Մերաբիշվիլիս դակավեպա, դա իս շերջևիտ մարպսաջուլեպատ շիապասա, սասամարդլոս մոնիտորեպմա աղնիշնես, ռոմ Մերաբիշվիլիս դակավեպիսա դա Սախեմցիպո դեպարտամենտի շեպասեպիտ օրիատաս ծամետիցլիս ռվաթը բերվալս մաշինրոցա պրեզիդենց Մոսախլեովիստույս ունդա մի եմարթա էրովնուլի բիբլիոտեկի շենոբիդան պոլիցիան վերշեցլու օպոզիցիուրի պարտիիս ուսապտխոյ Ակցիս մոնացիլեպմա պիզիկուրի շեորացխոպա միախենես նացիոնալուրի մոձրավոբիս ծևրեպս, էրդերդ մատկանցկի ծխվիրջի խելի դա արդխես, պոլիցիան վերշեցլո մոմիտինգեևի շեկավեպա դա մատի տավդասխմիզգան նացիոնալուրի մոձրավոբիս դացվա։ Սա պարլամենտո ումրավլեսոբիս ծևրեպի միիչնև են, ռոմ սախեմցիպո դեպարտամենտիս անգարիշի ռեալուրատ կվեղնիս ինսուլա ասախուլի։ Իշնոլովանի է, որ ամուդենի մեծ ինանգարիշիս գանգանսխովովիտ, ծալ սավուբարի է ստորը թիմազար, որ իսմիս բրալդեպեմի նացիոնալուրի մոձրավովիս անումատգեն լեպիս գա, թե իկ հարարի սավուբարի մազարով, ամերիկի սախամցիպո դեպարտամենտի ածուդիան նացիոնալուրի մոձրավովից առումատգենլեմ պոլտիկուրի ոպոնենտև ես պիտապիրծ էրիա, դա Սախեմցիպո դեպարտամենտիս անգարիշի առարիս միջտեպուլիրոմ իխո ուկանունու դակավեպա։ Ասևի առարիս տերմինի պոլիտիկուրի դակավեպեպի ռաց իխո բոլոցելեպիս անգարիշի միտտեպուլ։ Իրվալա չէ իկնա պրեծեդենտի, ոտեսաց Սախեմցիպո մուախթինա ռիագիրեպա ռելիգիուր թեմասան դակավշիրեպիտ արսեպուլ կոնգրետ ու գամովլինեպազը դա մաչորիս ումցիրեսովասան դակավշիրեպիտք Սա պարլամենտո ումցիրեսոբաշիկի ուրադգեպաս դոկումենտիս կրիտիկ ուլ նացիլզի ամախվիլեպեն։ Շերտեպուլի շտատավի սախմցիպ դեպարտամենտիս անգարիշի դիցիլ դիզիարեպս իմ ծուխիլեպս ռազիցերթիան նացիոնալուր մոձրավովը սավուբրովդա սախմցիպոս դամուկի դեպուլեպաստան դակավշիրեպիտ օպոզիցիասան միմարտեպաշի իսավերոգոր զոգադատ ադամիանի սուպլեպատա դացույս կուտխիտ։ Ես կիդևրտխլ ադոստ ուրեպս իմասրոմ ձալիան դիդի գանսխովեպա սախմցիպոս ռիտորիկասադա մատ կմեդեպեպս շորիս։ Սլիս գամալովաշի ձալադոբիտ, բրբոյիպի շեվարդնեպիտ, պրոկուրատուրիս գամոգենեպիտ, պրակտիկուլատ թելի դեմուկրատիկուլատ արջովուլի սախամցիպո խելուսպլեպիս շտոս շեմատգելովա շեիցուալա ձալադոբիս գզիտ արջովնեպիս գարեշ Արամետ պոլիտիկուրի անգարիշ ծորեմը։ Արասամթավորոբու օրգանիզացի է բիզդա Սասամարդլոս ադմինիստրացիի շեպասեպիտ Սախմցիպո դեպարտամենտիս անգարիշի արսեպուլ պրոբլեմեպս է խելի սուպլեպամ ադեկվատորի ռիագիրե� Իրդապիրի սապտիարիս դամողգի դեպելի ամիտոմաց, ապսոլտ ուրատ, ծարմողգինելի ավ ինմեն պասրով դամողգի դեպելի իպնելա, այխա դվես սասամարդլ, ենտորով դուշենք խավուս սամից լի դանիշուն է, մոսամարդլ է, ձալիան դիդի ալբատովի չեգեզ լիա,
მათი დამოუკიდებლობას ემუქრება საფრთხე და ეს საფრთხე შექმნა ხელისუფლებამ საკანონმდებლო ცვლილებების გზით. კონკრეტულ საკითხებთან მიმართებაში დაგეთანხმებით, რომ ეს მიმართულებები, როგორც პრობლემატური მიმართულებები იქნა გამოკვეთილი და სასწორით ობიექტურად. ჩვენ ქონდა ამ კუთხით ასევე არაერთი განცხადება, არაერთი მიმართვა, შეფასება გაკეთებული რელიგიურ უცირესობებთან მიმართებაში, როცა ჩვენი თანამშრომლები პირად მეც მაგალითად ჩავდიოდით რეგიონში, სადაც მუსლიმებს არ ეძლეოდათ ლოცვის საშუალება. ჩვენ ვფიქრობდით, რომ ძალიან დიდი პრობლემა იყო დაკავშირებული არჩევნების შემდეგ უკვე ადგილობრივ თვითმმართველობებში განვითარებულ მოვლენებთან. საუბარი ქონდა ასევე მთელი წლის განმავლობაში იმაზე, რომ სამართალდამცავი უწყებები ვერ ახერხებენ უცირესობების უფლებების დაცვას. ასევე ამ ანგარიში არის საუბარი იმ მანკიერ პრაქტიკაზე, რომელსაც ადგილი ჰქონდა წლების განმავლობაში. ამ შემთხვევაში მე ვგულისხმობ თვალთვალსა და მიყურადებას და იმ შესაძლებლობებს, რომელიც ჰქონდა შინაგან საქმეთა სამინისტროს და რომლის საშუალებითაც მათ შეეძლოთ მოესმინათ მოქალაქეებისთვის. სამწუხაროა, რომ ეს პრაქტიკა ახლა გრძელდება და ამაზეც არის საუბარი ამ ანგარიშზე. შეერთებული შტატების სახელმწიფო დეპარტამენტის ანგარიში, რომელიც ყოველწლიურად ქვეყნდება ძირითადად ადგილობრივი არასამთავრობო ორგანიზაციებისა და სახალხო დამცველის მიერ აღრიცხულ ინფორმაციას ეყრდნობა.